Հարգելի գործընկերներ, մամուլում զանգվածային լրատվական միջոցներով ըստ էության իրականության չհամապատասխանող լուր է տարածվել, առ այն, որ ազգային ժողովում տեղի ունեցած րոպեներ առաջ լարումը պայմանավորված է եղել ընդդիմության կողմից հայոց ցեղասպանությունը հերքելուն դեմ ուղղված նախագիծ ներկայացնելով, պետք է հստակ ասենք, որ լարումը տեղի ունեցել պարզապես ոչ մի առնչություն չունեցող դեպքի հետ, դրա նշվածի հետ, որովհետև պարզապես ռեպլիկ է հնչել դահլիճից, սա մեկ, և երկրորդը, պետք է տեղեկացնեմ մեր սիրելի քաղաքացիներին, որ ցեղասպանության հերքումը բավական երկար ժամանակ քրեականացված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով, խոսքը 136-րդ հոդվածի մասին է, որը ասում է. ցեղասպանությունը կամ մարդկայնության դեմ ուղղված հանցագործություններ հրապարակայնորեն հերքելը, արդարացնելը, դրանք քարոզելը կամ դրանց վտանգավորությունը նսեմացնելը, եթե դա կատարվել է ռասայական պատկանելության, մաշկի գույնի, ազգային կամ էթնիկ ծագման կամ կրոնական պատկանելության հիման վրա, անձի կամ անձանց խմբի նկատմամբ ատելության, խտրականության կամ բռնություն հրահրելու նպատակով, պատժվում է քրեական պատասխանատվության համապատասխան միջոցներով։ Այսինքն, հարգելի գործընկերներ, այդ երևույթը քրեականացված է։ Կներեք։ Ավարտեք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։